Բարգավաճայաստան կուսակցության եւ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի նախաձեռնած պահակամբարեգործական ակցիան իր նպատակին ծառայեց նաեւ Կոտայքի մարզում։ Անվճար բուրզննում տեղի հիվանդանոցներում օպտիկական ակնոցների տրամադրում դրանց կարիքն ունեցողներին ուղեգրեր Երևանում անվճար վիրահատվելու կամ հետազոտվելու նպատակով։ Բուժակցիայի այս հաջորդական փուլերը չխաթարվեցին նաեւ մարզի Հրազդան քաղաքում, որտեղ էլ անցավ Կոտայքի մարզի բուժակցիայի օրերից առաջինը։ Այս ակցիան մեծ նշանակություն ունի ժողովրդի համար, քանի որ ժողովուրդը այսօրվա դրությամբ մեծ մասը վատ է ապրում։ Գործազուրկների համար, մեծերի համար, ծերերի, թոշակառուների համար մեծ նշանակություն ունի այս ակցիան։ Սիրտս նայել են, աչքերս նայել են, շատ գոհ ենք մեր թանգագին Գագիկ Ծառուկյանին։ Ժողովրդական մարդ լինելով կարողանում է ժողովրդին իրեն ձեռը մեկնելու։ Այսօր այս բազմությունը ասում են նրա մարդասիրության մասին։ Կոտայքի կենտրոնական քաղաքներից Աբովյանն ու Չարենցավան իրենց հարակից գյուղերով եւս գրկաբաց ընդունեցին համալիր բուժօգնության առաջարկը։ Բազմամարդ հերթերը տեղական պոլիկլինիկաներում պահպանվեցին մինչ ուշ երեկո։ Էրեբունի բժշկական կենտրոնի բարձրակարգ մասնագետների թիմն իր հերթին չհեռացավ տեղի բուժկենտրոնից, մինչ վերջին հիվանդը չլքեց տարածքը։ Ինչպես գրեթե ամենուր այստեղ եւս հազարավոր հիվանդներ են, նրանցից շատերը ծայրահեղ բարդության հասած վիճակում։ Անվճար հետազոտումից հետո խոստովանում են, եթե չլիներ այս նախաձեռնությունը, կշարունակեին ապրել առօրյա հոգսերով։ Դրանցից առավել կարևորը առողջականը թողնելով հնարավորության հույսին։ Ֆինանսական խնդրումների պատճառով չեն կարողացել դիմել բժշկի։ Օգտվում ենք առիթից, շատ շնորհակալ ենք։ Ինձ անվճար ուղեգիր տվել են, ես գնալու եմ բուժման։ Ես որպես զոհվածի մայր շատ շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանից։ Մարզերի բնակիչների համար մի փոքր անհասանելի է Երևան քաղաքում առաջին բուժօգնությունը ստանալու համար, և սա քայլ է դեպի մարզեր, դեպի բնակչություն։ Սա հայրենասիրության մեծ դրսևորում է, որը ամբողջ հանրապետությունում մեկ կատարվում է։ Բարեգործական բուժօգնության Կոտայքյան շաբաթը ներառեց նաև մարզի Բյուրեղավան և Նորհաճան քաղաքները։ Այն որ բուժակցիան չի ճանաչում սահմաններ հանրապետության ամբողջ տիրույթում ու չի դնում որևէ կուսակցական, տարիքային և կամ սոցիալական խտրականություն, համոզվեցին նաև տեղացիները։ Հիվանդանոցը այսօր լեփլեցուն է և բոլորը գալիս են իրենց խնդիրները լուծելու, առանց վճարելու, դա շատ կարևոր հանգամանք է։ Եկել եմ աչքի բժշկի մոտ, աչքս կատարակտա է, ինչով կայն վեսել ուղեգիր, որ գնամ Էրեբունիում բուժում անցկացնեմ։ Մի տարի կդիմեմ, որ մոտ աչքս ապելացան եմ, որ դե կեցեմ չեն անել, բայց տերին տվիտյարս ասին, կնա Երևան ապելացին։ Ես ուրախ եմ, որ այս ուղադրության մեր հանապետության մեջ կազմակերպում են նման ակցիաներ, մեր այս ժողովրդի խեշ մարդկանց կարողանում են օգնել։ Էրեբունի բժշկական կենտրոնի տարբեր մասնագիտացում ունեցող բժիշկները անցած շաբաթ հասցրեցին լինել նաև Գեղարքունիքի մարզի Սևան քաղաքում։ Այստեղ մեծ թիվ էին կազմում հատկապես օպտիկական ակնոցների անհրաժեշտություն ունեցող հիվանդները, նրանց թիվը գերազանցում էր 1000-ը։ Հետազոտվածներից շուրջ 500-ը ստացան ուղեգրեր Երևանում բուժումը շարունակելու կամ վիրահատվելու նպատակով։ Սառնաշունչ քաղաքի բնակիչները բուժակցիայից ջերմացած սրտերով են հեռանում, չխնայելով նաև ջերմ բարեմաղթանքները։ Ակնոցները տվել են, ուրախ եմ, շատ շնորհակալություն։ Եկել եմ ակնաբուժի մոտ, ակնոցներից ստանամ, ձրի, շատ շնորհակալ եմ ձեզանից։ Շատ ակնոց են տվել, մեկ հեռատեսի, ասենք տելևիզոր նայելու, մեկ էլ կարդալու։ Ամփոփելով բուժզննումները Կոտայքի մարզում, թվային տվյալները հետևյալ պատկերն են արձանագրում։ Մարզի 5 խոշոր քաղաքներում բարեգործական բուժակցիայի շրջանակներում հետազոտվել են շուրջ 6000 քաղաքացիներ, նրանցից մոտ 4000-ը ստացել են անվճար օպտիկական ակնոցներ։ Բժիշկները շուրջ 2000 հիվանդի ուղեգրել են Երևան անվճար խորացված հետազոտման կամ վիրահատության նպատակով։ Լայնամասշտաբ բարեգործական նախաձեռնությունը հաջորդիվ կայցելի Արագածոտնի մարզ։ Իվետա Տոնոյան, Սյուզի Մկրտչյան, Մհեր Կիրակոսյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։